Ողջույն գեղեցկուհիներ ջան, ձեզ եմ ուզում ներկայացնեմ իմ գնումների մի մասը, որը վերջապես ինձ ահասել, երկար սպասված, այստեղ շատ պրոդուկտներ կան, որի մասին արժե ամեն մեկի մասին փուչուր-փուչուրիկ ներկայացնել, բայց այս պահին ես մի քանի պրոդուկտ եմ առանձնացրել, որի մասին ուզում եմ ներկայացնեմ, առաջինը ներքնազգեստն է մեր, Faberlic ֆիրմայի ներքնազգեստը, այս կոնկրետ շարքը նախատեսված է փոքրիկների համար, ինչպես տղաների, այնպես էլ աղջիկների, այս պահին արտիկուլը չեմ գտնում, որպեսզի ձեզ թելադրեմ արտիկուլը, բայց ասեմ, որ նաբորի մեջ, ինքը նաբոր է գալիս, նաբորի մեջ 3 հատիկ է, ըստ տարիքի սանդղակ է բացվում, աղջիկներ, որտեղ դուք կարող եք ըստ տարիքի ընտրել ձեր բալիկի տարիքին համապատասխան ռազմերացիան, ասեմ, որ բալիկս 7 տարեկան է, արդեն 8-ի մեջ, բավականին թոթոլ թմբլիկ բալիկ ունեմ, դրա համար ես մի քիչ մեծ վերցրեցի, բայց ինձ թվում է սյոտկի մի փուչրիկ մեծ է ինքը ռազմերով գալիս, ու ինչի համար եմ ես իրան առանձնացրել, որպեսի պատմեմ, նախ այն մասին, որ ինքը մաքուր բամբակ է, ընտիր մաքուր բամբակ է, երկրորդը այս փորիկները առհասարակ բալիկներին միշտ հաճույքն ու նեղություն են պատճառում, այստեղ տենց նմանատիպ խնդիր չկա, ընտիր գործվածք է, եւ իհարկե երրորդը պաշտպանության մասին եմ ուզում ասեմ, հիգենայի հետ կապված կոնկրետ, տեսեք այստեղ այս հատվածում ինչ հետաքրքիր զաշիտա է գալիս, չգիտեմ, շատ եմ հավանել, արդեն էսի չեմ հիշում, որ երրորդ պարտիան եմ գնում բալիկիս, իրոք ես բան չունեմ ասել, ու շատ դեպքերում նայում ենք, տեսնում ենք խանութի գների համեմատ մի փոքրիկ տարբերվում է մեր ֆիրմայինը, բայց մի մոռացեք, որ դա, սա բրենդ է առաջինը, եւ իհարկե երկրորդը մաքուր բամբակ ու 100% անոց պաշտպանություն 1000 տեսակ միկրոբներից ու բակտերիաներից, հեսա այսպես, տեսեք, 3 հատ ուպակովկայի մեջ գալիս են, շատ ընտիր պրոդուկտա երեխեք ջան, էսի մի հատ նենց ապրանքա, որի վրա չարժե էլի էկոնոմի անել, նամանավանդ երբ որ խոսքը ձեր բալիկներին ա վերաբերվում, դե ինչու ոչ նաև մեզ, մենք մեր տարիքային համապատասխան էլի կան ներքնազգեստներ, այսպես, հաջորդ ինչի մասին ուզում եմ անպայման առանձնացնեմ, դե ամառը, աղջիկներ, շուտով ամառվանից պաշտպանվելու տարատեսակ միջոցների ենք մենք դիմում, ասեմ, որ մեր մազերն էլ նույնպես խնամքի կարիք ունեն արևից պաշտպանվելու, այս հրաշք միջոցը շամպույն ու բալզամը, կոնկրետ այս շարքերը աղջիկներ նախատեսված են գույնը պահպանելու համար, կապ չունի ինչ գունավոր է մազերը ձեր, ներկած է, ներկած չի, գույնը պահպանում են մազերի, տեսեք տեխնոլոգիա զաշիտա ցունցը, երեխեք, ընտիր միջոցներ են, հիմա արտիկուլը կասեմ, շամպույնը 77-67, ուլտրամանուշակագույն, լույսը ուլտրամանուշակագույն, այ ճարագայթներից է պաշտպանում, այսպես ասած, 77-68 էլ բալզամը, Մաշոկս այն շամպույնը գետնից կտաս բալես, ուրեմն տեսեք աղջիկներ, շամպույններ նաև պատվիրել են պլյուսիկ շարքից, յուղոտ մազերի համար նախատեսված, եւս շատ-շատ բարձր կարծիքներ կան սրա մասին, ասեմ, որ քույրիկս արդեն որի օր պարտիան է ինձանից պատվիրում, քույրիկիս համար են պատվիրում այս շամպույնները, երեխեք ջան, այս պլյուսիկով շարքերը միշտ հիշեք, իրանք ընտիրություն են, երեխեք, եւ նորույթ է, հաջորդ կատալոգի նորույթն է այս շամպույնը, աղջիկներ, քանի որ ես VIP կոնսուլտանտ եմ ֆիրմայում հանդիսանում, ես ունեմ հնարավորություն նախապես օգտվելու կատալոգի նորություններից, ու ասեմ, սրանից եմ արդեն հասցրել օգտվել, անպայման կարծիքներով կկիսվեմ, դեռ ինքը նորություն է իմ համար, 12-73 արտիկուլը, ինքը նախատեսված է յուղոտ մազերի համար, ու ծավալը բավականին մեծ է, 400 միլիգրամանոց է, ու ասեմ, տեսեք, նկատեք այս էմբլեման, այսինքն 94% բնական խոտաբույսերից է պատրաստած, աբլիպիխը ի մաժևլնիկ, տեսեք, լուչը ատ պրիրոդի, այնպես որ բնության ավելի մոտիկ, ավելի սերտ բնության հետ կապ հաստատեք, աղջիկներ, այս տոպրակների մասին եմ ուզում ասեմ, ոբսուս չի հանդիպում, շատ ավելի մեծ մասշտաբներով պատվիրեմ, 10 դրամ ընդամենը արժեն, նվերի համար շատ հարմար է մեջը, օծանելի կամ ինչ-որ պոմադաշերտներ տուշ դնել, նվեր տալ, տեսեք, ես էլ արտիկուլը 78-0116, սրանից էլ եմ պատվիրել, այս մեր չիայով բատոնչիկները, կոկոս և չիա, ընտիրություն է, այնքան եմ հավանում, ուպակովկայի մեջ 4 հատիկ են գալիս,
Ընտիր պրոդուկտ են, աղջիկներ ջան, պալիեզն է պրոդուկտը, կարևոր առողջարար են, առանց շաքարի, ինչը մեր առօրյայում շատ կարևոր է, այս բատոչիկները չեն գիրացնում, ինչի խնդիրը ես ինքսել ունեմ, այնպես որ խորհուրդ եմ տալիս, մեկ անգամ փորձելուց հաստատ փորձելուց հետո կհավանեք։ Մեր նորություն կարելի ասել տուշերը, կիստուճկեն ենքան հետաքրքիր կիստուճկա էր աղջիկներ, շատ հավանեցի, ճիշտ այս իմ համար չեմ ձեռք բերել, էլի քույրիկը սա պատվիրել, բայց շատ հետաքրքիր ու հավասին կիստուճկա էր, հիմա կփորձեմ դες ցուցադրել, եթե կերևա, այսպես անեմ, տեսեք սիլիկոնից է կիստուճկան, ու հաստատ վստահ եմ, որ թարթիչները հաթարհատ կան առանձնացնելու է գեղեցիկ սիրում ոչ թարթիչների տեսք եք ստանալու, այսպես, հաջորդ մեր պրոդուկտը, երեխեք, մեր անձեռոցիկի մասին եմ ուզում պատմեմ, ընտիրություն են, բոլոր տնային տնտեսուհիները կհասկանան այս մի հատնես պրոդուկտը, որը արժե անպայման ունենալ ձեր պայուսակում, երբ որ վերջանում է, արդեն ոնց որ մի բան այն չլինի, սպիտակացնում է մանժետները, սպիտակ շորերին անամանավանդ երեխեք ցուցված, մուգ գույն շոր ունեցող մարդկանց խորհուրդ կտամ, որ այս անձեռոցիկը շատ, այսպես ասած, չը հայրենք այ բար պրտեք, ու սիերնը այսպես ասած շատ չսեղմեք ու մաքրեք լակաները, որովհետև գույնը կարող անգամ հանի, իսկ սպիտակ շորերին ինքը ինչ-որ բծեր կամ չգիտեմ դուրս եք գալիս տանից, ինչ-որ անակնկալ բծեր հայտնվեցին հագուստին, որպեսի չփոխեք հագուստը, այս ընտիր պրոդուկտով կարելի է վրայից անցկացնել ու լաքահանի չէ ինքը կոնկրետ, անգամ մուգ շորերի վրա են փորձել, երեխեք, ուղղակի շատ երկար մաքրել պետք չի, թե չէ գույնել կհանի, դե այսպես ասեմ մեր լոգանքի գելերը, մեր դեզադորները, օծանելիքները, տեսեք, եւ այս նորությունն է, էլի նորություն է ինքը համարվում, սրանից եմ ուզում երկու բառ ասեմ, պրայմերը ինքը, աղջիկներ, անուշ բույրով, ընտիր մատվի էֆեկտ է տալիս, նամանավանդ ամրանը, սա օգտագործելը շատ ընտիր է, ասեմ ինչու, սա օգտագործում եք ձեր հիմնական կոսմետիկան օգտագործելուց առաջ, ինքը նախ ֆիքսում է կոսմետիկան, երկրորդը թույլ չի տալիս ծորա կոսմետիկան, այսինքն պուդրա կլինի, տանալնի կլինի, մի խոսքով ասնովայա, այսպես ասած բազայա, ընտիրություն պրոդուկտ այս արդեն հասցրել եմ փորձել, ու ինքը ինչ կարևոր մի հատ էֆեկտ էլ ա տալիս, երեխեք, հարթեցնում ա մաշկը, շատ ընտիր պրոդուկտ ա, ես շատ հավանեցի, հիմա կփորձեմ արտիկուլը գտնեմ, ձեզ արտիկուլը ասեմ, սպասեք, հեսա իրա ուպակովջկան, տակ-տակ-տակ-տակ, արտիկուլը որտեղ ա, ասեմ, որ նորություն է ինքը, հեսա գտեմ արտիկուլը, այ, այսպես, 65-24, անպայման փորձարկեք, խորհուրդ եմ տալիս բոլորին, շատ ընտիր պրոդուկտ է, ճիշտ է, մի քիչ է, այսպես նայում ես 30 միլիա, բայց դե ծավալն էլ արդարացնում է իր սպասումները, այսպես, դե սա մեր ամանը, մազերը ներկելու համար հատուկ մի սիճկայա, շատ հավեսին, աղջիկներ, էլի դեռ չենք փորձարկել, կփորձարկենք այսօր, դե մեր թավան, քույրիկիս թավա էի նվեր խոսք տվել, կափարիչը պատկերացրեք նվիրեցի, մինչև թավան եկավ, հասավ, ավտոզակազով այս պրոդուկտը առհասարակ հասնում, ու էլի նորից մենակ գովեստի խոսքեր կարելի այս թավայի մասին ասել, հիմա մեջն է ցույց տամ, այսպես տեսեք, այս տակի մասն էլ ցույց տամ, անտիպրիգարն է հատուկ սիստեմա մշակված, չի կպնում աղջիկներ ջան, ինչ բլուդա պատրաստեք, ու անպայման սենց թավաների մեջ սիլիկոնվի, այսենց մեր այս խառնիչներ են ասում, ինչ են ասում, սրանցից խորտ կտամ, անպայման օգտագործեք, որովհետև խազեր չթողնի էլի թավայի վրա, երեխեք ջան, սրա արտիկուլը տեսեք, հեսա 910042, թավայի արտիկուլը, ասեմ, որ սա մեծ թավան է, մեծ չափսերն են, 11 991, 28 սանտիմանոց տրամագիծն է, աղջիկներ, շատ ընտիր պուպուշ բան, եւ իհարկե մեր նորությունը, որը հաջորդ կատալոգով արդեն բոլորը կարող են ձեռք բերել, ես արդեն հիմիկվանից եմ պատվիրել, մեր 21-ում խտացված
Ամաները լվանալու հեղուկա։ Տեսեք, կոնցենտրիրվում եք էլ լյումիտիա պասուդը, ասեմ, որ ինքը շատ խիտ նյութ է, մրգաթթուներից պատրաստված, կարևոր է, որ բոլոր ընտանիքի անդամներին, անգամ 0 պլյուս, տեսեք, անգամ ծծակները, փոքրիկի շշերը նորացնի, կարելի է լվանալ ու բալիկներին չթունավորել։ Շատ կարևոր է, որպեսզի ձեր ընտանիքի առողջության մասին դուք փոքրիկ փոքր տարիքից անգամ հոգաք, աղջիկներ ջան, 30-103 արտիկուլը։ Դե այն մնացածի մասին էլ չասեցի, սա մեր փոշու համար նախատեսված ձեռնոց հետաքրքիրն է ցավեսին, բան ու որկեն, այսպես ասած, ավելի է հավես դարձնում, սրանով ու որկեն ավելի հաճելի է դառնում անելը։ Հիմա ցածրեմ, մի քիչ արմարչի, ըհը, տեսեք, այսպես ձեռքին հագնում եք ձեր ու փոշիները կարող եք տակ, շատ ընտիր բան է աղջիկներ ջան, շատ հավեսին, հիմա արտիկուլն էլ կգտնեմ, 11-967, դե ինչ, այսքան է ձեր համար պատրաստել, դե մեր օտանելիքները ձեր էլ չառանձնացրեցի, ատամի պաստան են, ամեն ինչ, ինչ ես առհասարակ գնում եմ իմ համար, այսպես, որը նվեր, որը արդեն օգտագործելու, բոլորից ցանկանում եմ հաճելի գնումներ, լավ եղեք։